Ոչ մեկին ոչ մի վատ բան չենք ասում։ Եթե կա ընկերություն, հարազատություն, բարեկամություն, բարեկամական երկրներ, ազգեր, ինչ են հայ ազգին ամեն տեղ այդպես խոչընդոտում ու չեն թողում ապրել։ Ընդամենը ապրել ենք ուզում, ընդամենը մեր երեխաների ապագան կերտել ենք ուզում։ Մեր երեխաներն դրանով ապրում ու բարգավաճում։ Հայ վրացական, ես Վրաստանում բարեկամներ էլ ունեմ, չի կարելի այսպես անել, ինչ են ուզում դրանով ապացուցած լինել, որ հայ ազգը միշտ հալածվելու է, որտեղ ենք հասել ժողովուրդ ջան, ինչքան կարելի է ասես լռել, ինչքան կարելի է, մենք էլ ենք ուզում ապրել, մենք կարողանանք աշխատենք, մեր ընտանիքները պահենք, մեր ուզածը շատ բան չի, թող դուրս գա, մեր վրացական ընկերները թող դուրս գան և ասեն պատճառն ինչ է, որ մենք այսօր կանգնած ենք այստեղ մեր գործարանները թողած, մեր աշխատավայրերը թողած, կանգնել ենք այստեղ, որպեսզի կարողանանք արդարությունը հասկանանք որտեղ է։ Չի կարելի, այսօրացության իրանք խոչընդոտում են մեր երեխաների, մեր նայքսերը դե ապրելը, ինքը մեր հացի փող ենք աշխատում, չի կարելի։ Մեր սերունդը պետք է իր առօրյան լավ անցկացնի։ Հայազգը միևնույն է, ինչը եթե կան երրորդ մարդիկ, ովքեր ուզում են խոչընդոտեն հայ-վրացական բարեկամությունը, հայ-վրացական, ինչ են ասում, դարերից եկած եղբայրությունը, ուրեմն թող աշխատի և Հայաստանի կողմը, և Վրաստանի կողմը, որպեսզի ոչ մեկին թույլ չտա խոչընդոտեն մեր դարերից եկող բարեկամությունը։ Դուք քանի օր է ներողություն, որ չեք աշխատում արդեն։ Արդեն մի քանի օր մենք չենք աշխատում, որովհետև և էսի շարունակական կլինի, եթե այսօր այս հարցին պատասխան և արդար լուծում չլինի։ Ճանապարհ ենք փակելու, գնալ ենք մեր երեխաները, մեր որդիները այսօր սահման են պահում։ Մեր երեխեքը իրանց կյանքի գնով սահման են պահում, որ իրանց մայրիկները, քույրերը, եղբայրները, տատիները անգամ աշխատեն կարողանան իրանց Պատվարով վարչապետը ասում էր, որ մենք պետք է տուրքեր վճարենք եւ այլը, հայտարարագրեր գրենք, որտեղ գրենք եւ ինչ գրենք։ Եթե աշխատանք չունենք, չենք կարող ապրենք, ինչով պետք է գրենք, ինչ գրենք։ Բոլորը տիրասեք եք, որ Արարատյան դաշտավայրում ամեն ինչ կարկտահարված վերացավ։ Որոշ մարդիկ իրանց հեկտարներով հողերը թողել եկել են, որպեսզի գոնե բանվոր աշխատեն կարողանան իրանց վաղվա ձմեռը, իրանց երեխեքի ապրուստ ուսումի վարձը հիվանդ մայրիկներին ու հայրիկներին կարողանան պահել։ Սա ինչ է նշանակում։ Սա ճիշտ է ժողովուրդ ջան։ Քանի աշխատակից կա կոնկրետ ձեր գործարանում եւ որ գործարանից եք դուք։ Մեր ղեկավարը կոնկրետ թվերին կպատասխանի, ես ուղղակի հասարակ բանվոր եմ եւ ես աշխատում եմ տարիներ շարունակ այդ գործարանում։ Արտաշատի Պրոշյանի գործարանում աշխատում։ Կներեք, նախորդ հանդիպան ժամանակ ինչ էին ձեզ խոստացել վրացական կողմը։ Բարիջան ինչ է խոստացել։ Ասել են պարզաբանում կլինի հստակ։ Ասենք եթե պարզաբանումը չեղա միլիոնավոր ինչքան մարդիկ Այսինքն պատասխան չկա։ Պատասխանեն, ոչ մի բան չեն ասել։ Իսկ ինչ-որ կապ կա իրանց հետ, թե չէ։ Մեր ղեկավարությունը ունի իրանց հետ կապ, մենք բանվոր մարդիկ ենք, մենք մեր հանապատորյա հացի համար ենք աշխատում։ հետ կապվել եք, իրանք ինչ-որ բան ասել։ ախր աշխատակից այդ մանրամասների չի դիրապետում։ Այո, ղեկավարներ, ով դիրապետում այդ ամեն ինչին մոտիկացեք բացատրեք, որովհետև մենք ուղղակի աշխատողներ ենք, մենք մեր հալալ քրտինքը ուզում ենք աշխատենք ստանանք, ուրիշ ոչ մի բան։ Ասենք բոլոր իրանց հաշվին ունեն ասում, բոլորը արդեն, որ աղավոր